Մեռած հոգիներ ընտրացուցակներում չեն լինի, քանդված շենքերում հաշվառվածների անունները կպարզվեն, կստուգվեն այն բնակարանները, որտեղ 10-ից ավելի անձ է հաշվառված։ Ընտրացուցակներն ու իրականությունը համեմատելու համար ոստիկանությունն ու IFS ընտրական համակարգերի միջազգային հիմնադրամը համատեղ կաշխատեն։ Ոստիկանության տեսուչներն ու հիմնադրամի կամավորները դռնեդուր կանցնեն, կստուգեն պետական ռեգիստրում արկատեղեկությունների իսկությունը։ Թիրախային առաջին խումբը աղետի գոտում է, քանդված շինություններում գրանցվածները։ Հաշվի առնելով, որ հիմնականում այս բնակֆոնդը գտնվում է քանդված Գյումրիում և Լոռիում, Սպիտակում և Վանաձորում, մենք հենց ընտրեցինք համապատասխան կամ IFS-ի կողմից ընտրվել են համապատասխան անձինք, ովքեր նման աշխատանքներ իրականացրեն հատկապես Լոռուա մարզում և Շիրակի մարզում։ Քանդված շինություններում հաշվառված 10,000 քաղաքացի կա, 8,000-ի հետ ոստիկանության տեսուչներն արդեն հանդիպել են ու հորդորել հաշվառվել բնակության վայրում։ Ոստիկաններին միացել են IFS-ի 90 կամավորները, նրանք կայցել են 10 և ավելի անձանց հաշվառում ունեցող բնակարաններ, կփորձեն ճշտել, թե որքանով է փաստաթղթային կարգավիճակը համապատասխանում փաստացին։ Կամավորները կենտրոնացված կլինեն Երևանում, Վանաձորում և Գյումրիում, բայց կաշխատեն նաև հարակից գյուղերում ու քաղաքներում։ Նախկին հասցեներում են քաղաքացիները գրանցված, բայց փաստացիորեն բնակվում են արդեն նոր հասցեներում, որպեսզի իրենք քանդված հասցեներից վերագրանցվեն արդեն նոր հասցեներում, անհրաժեշտ է այս աշխատանքը, որը որ իրենց խրախուսում է այդ քայլի դիմել։ Համատեղ ծրագրի վերջին փուլը կմեկնարկի հունվարի 9-ին, երբ ընտրատեղամասերում կփակցվեն ցուցակները և հնարավոր կլինի համեմատել արդյունքներն ու շտկումներ կատարել։ Ցոլնե Միքայելյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։